Դերասան եւ հաղորդավար Ռաֆայել Երանոսյանը հրապարակել է իր մայրիկից մնացած միակ լուսանկարը, որ ինքից գրել է. Մայրիկիցս այս մի նկարն ունեմ. Շնորհավոր երկնային ծնունդդ, մամ. Հիշեցնենք, որ իր հարցազրույցից մեկի ժամանակ Ռաֆայել Երանոսյանը նշել է, որ ամենամեծ հարվածը եղել է իր մայրիկի մահը. Մայրիկիս մահը այդ պահին ես չկարողացա լինել նրա կողքին. Մինչ օրս ինձ մեղադրում են, որ գուցե այդ օրը մամայիս կողքին լինեի, նա փրկվեր, բայց չկարողացա փրկել իմ մամային, քանի որ այդ օրը կողքին չէի։ Հիմա էլ գերեզմանոց գնալիս մամայիցս ներողություն եմ խնդրում։ Իմ մեջ նստվածք կա, որ գուցե ես տանը լինեի, ամեն ինչ ուրիշ կերպ լինել։ Հիշեցնենք, որ դերասանի մայրիկը հանկարծամահ է եղել, ընտանիքի մյուս անդամները նրա կողքին են եղել։ Ռաֆայելը Ամերիկայի Միացյալ Նահանգներից նոր է վերադարձել եւ հաջորդ օրը նոր պետք է գնար գյուղ մայրիկին տեսակցության։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։